տարիա կապ ինքնություն են անում իրենք։ Ես այսօր իմ տան մեջ խաղաղ չեմ։ Խոսք են ասել, որ բան, ես կտրեմ իմ ձայնը, հանգիստ նստեմ, որպեսի կնոջս տան ավել պաշտոն։ Դու եկել ես, մտել ես իմ տունը, ինձ բռնաբարում ես, երեխուս սպանում ես, չգիտեմ, ինձ զրկում ես ամեն ինչից։ Եվ այսօր ամենամեծ հարվածն է առաքելական եկեղեցում, ասեմ ձեզ, Մեսրոպյան դպրոցը և հայ էթնիկ ընտանիքն է, որ ձուլեն։ Իմ տան վրա են հարցակվել, իմ տան վրա, դուք տուն ունեք, թե չէ։ Միաթե լամ ասում էր Փաշինյանին, հա, ուրեմ իմ համար կամ դու արի մեր տուն։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է Սասուն ազգագրական երգի պարի համույթի ղեկավար Գաթա բենդի համահիմնադիր Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մեր հրավերություն ուշելու համար։ Ես էլ եմ շնորհակալություն ունեցան, որ ժամանակ առ ժամանակ ներկա եմ լինում ձեզ մոտ և ներկա եմ լինում իմ անձնական խնդիրներից ելնելով և ցավ եմ ապրում, որ մենք հայերս խոսում ենք անձնականից, խոսում ենք էթնիկից, խոսում ենք բարոյական արժեքներից, խոսում ենք արվեստից, խոսում ենք երկրի լինել չլինելուց, պետականությունից, օրենքից, կարգից, կանոնից, բայց ցավում եմ, որ այս ամեն ինչը ստացվում է, որ անիմաստ է, անիմաստ է նրա համար, որովհետև ով եկավ գնաց իշխանության, եկավ զուտ նեղ իր անձնականի, իր ամիջավայրի, իր թայֆայի, կներեք բարերկա պետք է օգտագործեմ ժողովրդական լեզվով կամ առօրյա փողոցային, որտեղ հասրել են այդ աշչանին ու ոչ մի բան չի փոխվում։ Այս պահին ինչ փուլում է գտնվում, տան հարցով խնդիրներ ունեիք։ Անկերծ ասած, այս պահին վաղուց պետք է դադարացնել, քանի որ կար ջրաբեկ դադարանի որոշում, այնտեղ էլ իրանք խնդիրներ էին ստեղծել, կատարողական ակտը չէին ուղարկել հարկադիրում, հետո ինքը գնացել էր արձակուրդի, մինչև կազմակերպեցինք, բերեցինք, ուղարկեցին այդ ակտը հարկադիր տենց կատարողական մարմնին, ընդեղ էլ սկսեցին մի քանի օր տենց պահել, յանիմ կարգը սայա, բայց դա սաղին համար սուտ է, որովհետև երբ որ իրենց է լինում, դատավորը որոշումը միանգամից կատ թերթը գնում է հարկադիր սենց ասած ծառայություն և հաջորդ օրը անմիջապես վրա սկսում են իրան շինարարություն։ Իսկ երբ որ գարիս է գործը հասնում է ինձ, միշտ պրոբլեմներ, խնդիրներ, հասկանում ես Նունես ջան։ Նոր այսօր ես եկա ստեղ, հասկացա, որ նոր որոշում է կայացել, հարկադիր մարմինը եկել են տանը, դադարացնեն շինարարությունը, բայց դեռ արդեն իրան սև գործն արեցին, իրանք ամեն քայլափոխի աշխատում են մի պատ սարքեն, մի հարկ սարքեն, որ վաղացեն դե սարքել ենք, ով քանդի։ Եթե քանդել ես իմ տունը, եթե օրենքը, ուրեմն պետք է քանդես քո տունը, ասենք կանխամտածված իրանք գնում են սրան, ասենք կանխամտածված այն գլխից ասում են, սրանք հանցագործությամբ գալիս են առաջ, և այդ հանցագործը, եթե ուզում եք իմանաք, մի հատ էլ ասեմ, պետությունն է, պետության որոշ անձնավորություններ, որոնք այդ մաֆիայի մեջ են, այդ անելիքների մեջ են, ու ես է, այդքան որ ասում եմ բանին, Նիկոլ Փաշինյանին պատահական չեմ ասում, ես բոլորի դռները խփել եմ, Արայիկ Հարությունյանից, Արարատ Միրզոյան, Սաղին ասել եմ, այսեմ, բառացի խոսացել եմ, հետո որ բանի կասեմ, ուրեն ինչ են, ոնց են, բայց հասկացել եմ մի բան, որ եթե իրենց թայֆանն է, իրենց մարդն է, հա, իրենց կուսակցությունն է, ինչ ուզենան կանեն, և ով եկավ նույն պատմությունն է։ Բայց այսօր մեկին բնակարան են նվիրում, իսկ մյուսի եղած բնակարանի վրա ուշադրություն չեն դարձնում, որ քանդվում է, ինչպես դա հասկանանք։ Իհարկե, հարգում ենք, ում որ նվիրել են, լսում ենք երգերը, բայց մյուս կողմից էլ ձեր դուք էլ վաստակ եք թողել, դուք էլ ունեք լավ երգեր, որոնք մնայուն արժեքներ են, սա ինչպես կարող ենք հասկանալ մենք, ուղղակի… Ասեմ, ես ոչ մեկի անձի հետ կապված խնդիր չունեմ, լավի համար միշտ ասել եմ, ուրախանում եմ, որպես հայ մարդ, որպես հայ երկիր, հայ պետություն, հայ ընտանիք, վատի համար միշտ տխրել եմ, ու աղոտք եմ արի առաջ Աստված, չգիտեմ, հնարավորություններ եմ ստեղծել, արվեստ եմ ստեղծել, որպեսի, որ ասում է վատը, հիվանդը, չգիտեմ, ոչ հասու մարդը հասկանա ընդունի։
իսկ ինչ որ մնում է նվիրել են, Աստված տա բոլորին նվիրեն, ես խնդիր չեմ տեսնում դրա մեջ, բայց խնդիրը տեսնում եմ նրա մեջ, որ ոնց կարելի է իմ տունը քանդել, հա, իսկ մի ուրիշ մարդ ինչ որ բարեգործություն է անում կամ ներդրում է անում, ու այդ ես կուզենամ մինչև այսօր էլ խնդրեցի իմ համապատասխան երկրի պետական այրերին նամակով բռնած միջոցառումների ժամանակ ասենց հանդիպումների պահին հասկացրեցի էլի որ ամոթ է ժողովուրդ դուք հասկանում եք ինչ եք անում եկեք մի հատ ինքներդ անզեն աչքով նայեք հետո հասկացեք ինչ եք անում դուք Եվ որն է ձեր, ասենց ասած, անելիքը, սաղին դիմել եմ, սաղի խնդրել եմ, ասեմ ձեզ, ազգային ժողովի բոլոր դեպուտատներին գրել եմ։ Իմ հարցը, իմ տան հարցն է, իմ ընտանիքի հարցն է, իմ մշակութային աշխարհն է, որ այսօր ամբողջ աշխարհին բարձրաձայնում ենք, հա, որ սպանում եք, բռնանում եք, չգիտեմ, եւ այլ, եւ այլ։ Բայց դուք մի չաղորդում ասացիք, որ հանրային հեռուստատեսությամբ ինչ-որ կտոր հատված հանել են, հա ձեր։ Ասեմ, այսօր չի այդ բռնություններ եղել, բռնությունները վաղուց կա։ Եվ 18 թվից սկսած է շատ բաներ, մեկ-մեկ խոսում են, ասում են, իմ համար էլի եմ ասում, ես ոչ կուսակցական եմ, ոչ չգիտեմ ինչ-որ մեկի, ասենց ասած, գործիքն եմ, ոչ մեկը չի կարողացել ինձ մինչև այսօր նյութով արժևորի կամ գնի եւ օգտագործի չի լինելու այդ բանը, ես իմ քրտինքով ապրող եմ եղել ու ապրում եմ, հա, էլ եմ ասում, հին, ներկա, նախկին ներկաներ իմ համար գոյություն չունի, իմ համար գոյություն ունի հանցագործ մարդ, հա, եթե հանցագործ է, այդ հանցագործը պետք է պատժվի։ Դա որ հատվածն են հանել ձեր երկրի։ Ասեմ, սերի անդեղ թողի մար հայրենի ավեր տարծավ մար դուն ու դե իմ ալենի ինկերտան սասուր սասնասար էր պարձվու խորոտ ուրծոր ու կա նշուն ձակո սովասարի բուժի ջերեր իմ ալենի երտան սասու իմ ալենի իմ ալենի իմ ալենի երտան սասու հայրենի կանչապ կացրե ուր հողն ու ճուրը շատանուշ է ամբողջ երկիր է կարծես հուշ է իմ ալենի գերտան սասու կոտորվեցին դուրքի կողմից մասմը պախան Հրիցերի անտուն անտեղ սարուքարի զրկված մեր շեն աշխարի ախ իմ ալենի իմ ալենի իմ ալենի երտան սասու Ախ իմ ալենի իմ ալենի իմ ալենի երտան սասու Իսկ այդ ժամանակների հետ, այն նախկիների հետ էլ եմ ունեցել խնդիր, Նովա Հուրանոցի հետ ես կապվել եմ, շատ մեծ բաներ եմ բարձրաձայնել, որ այսօր եկեղեցի չեմ գնում,
բարձրաձայն եմ, չեմ գնում նույն այդ հյուրանոցի հետ կապված, որ ինձ հանել են եկեղեցուց, բայց ես մինչև օրս չեմ բարձրաձայնել, հա, իրենք կարող են ասեն դիմում եք գրե, բան են գրե, ես ասել եմ, ես ունեմ շնոր, որը ապրում եմ, իսկ դու ունեք իշխանություն, որ այսօր կա, վաղ չկա, հա, ես այնքան բաներ եմ արել, իսկ այսօր էլ առավել եւս ասեմ, երբ որը հանրային հերոստատեսությամբ էլի կա բաներ, կամած կամած կհանեմ ջրի երեսը, ու ասենք այդ երգը իմ գրած երգն է, իմ ալենինք երթանք Սասուն, հանրային հերոստատեսությունը ինձանից ուզում է 30 րոպե, 40 րոպե, կա իմ մոտ գրած րոպեներով չեմ հիշում ծրագիրը, եւ այդ ծրագիրը ես պատրաստում եմ մեր գաթաբենդով եզակի գործիք, որ այսօր աշխարում չկա, միակն է, որ փարտանք ասում, որ Գարեգին Առաքելյանի նման մարդ ստեղծագործում արարում է ու ասենց ասած երաժշտությունը պրոպագանդում ստեղծել ենք, գրած իմ երգը իմ ալենինք երթանք Սասուն, այդ երգը ես երգում եմ, այդ գործիքը հենց առաջին համարն է, 8 համար է, էլի երգում ենք, ավարտում ենք, նկարհանվում ենք եւ դրանից հետո զանգում են Գարիկին, ասում են, որ գիտեք ինչ կա, այս մի համարը պետք է հանենք, որովհետեւ ավել է։ Ես ըմբոստացան գեծ ասած բանման ու մտածեցին, չի այդ համարը, դա էլ այն գործիքն է, որ մյուս համարները կարելի է հանել, այս համարը ինչի եք հանում, որը յուրովի ասելի կա աշխարհին, հայության բան եւ այլն, եւ հետո հասկացա, որ այդեր ես երկում եմ բառացի, ես ինքս արմատներով Սասուն չեմ, ես ինքս իմ բնորանից իմ նախնիները զրկվել են, 15 թիվ են ստեղծել, բոլորը գիտեն, չի խոսան դրա մասին, հա ես շարունակողն եմ դրա, ես կրողն եմ դրա, ես դրա մաքրե մաքուր այսօր կենթանի մի հատ տաճար եմ ներկայացնում եմ աշխարհին, որ ես ինչ գործ ունեմ Արագածի փեշերին, եկեք ինձ բացադրեք, երբ որ իմ նախնիները ապրել են Սասուն կորտեր գյուղում, հա հիմա ես եկել եմ, դա կրում եմ, դուք ուզում եք ինձ ոչնչացնել, ու այդ երկի մեջ երկում եմ, կոտորվեցին թուրքի կողմից, մասը փախանք հրից, հա, իմ ալենինք երթանք Սասուն, բնեցին այդ համարը հանեցին, ես ճիղանացի ասեցի, որ կներեք, եթե այնտենց չի գնալու, եթե հետո այդ լավա փարքաս, ու այդ հումքը ունեցա ես, հիմա փաստացի ցույց կտակ, ու ասում եմ, հլա ու կամած եկել եմ, էլի առիթ կա, որտեղից իմ գրած երկերից վերցում տղեք հրացան, չեմ ուզում ասեմ հիմա որտեղ, էլի օգտագործում ենք թուրքներ կրապաշտ տիրում երկրին, այդ միտունը հանեցին, թողեցին մյուս, հետո հասկացա, որ ինչ խնդիր կա, եթե իմ կառավարությունը, եթե իմ իշխանությունը վախենում է թուրքից, ես թուրքից վախենելու բան չունեմ, բազմից եմ ասել, եթե իմ կառավարությունը ուզում է խաղաղություն ունենա, առավել եւս ես կրկնակի երակի խաղաղություն եմ ուզում, ու չկա, հա, ես այսօր իմ տան մեջ խաղաղ չեմ, եթե իմ կառավարությունը կամ իմ դիվանագետները ուզում են ինձ լրեսնեն, ես մոռանամ 15 թիվը, ես ինքս չստեղծագործեմ իմ հանցագործ մարդկանց հետ, այն ինչ որ կատարվելա, չի կարող լինել, եթե ինքը ուզում է ասի, որ այն նվիրյաները, որը մինչև այսօր զոհ են դառնում, մենք իրենցից առավել ենք, սխալվում են, եթե իրենք ուզում են ասեն իրենք շատ հայրենասեր են, ես հայրենասեր չեմ, ես կարող եմ մի բան ասեմ, ես արդեն մոտավորապես 60 տարեկան մարդ եմ, հա, իմ ամբողջ ավետարանն ասում է, մարդիկ գործերով են իհայտ գալիս, ես իմ գործերով եմ իհայտ եկել ու գալիս, ես այսօր բոլորին խնդրում եմ, հայ մարդուն, եթե ունեք երեխա, ունեք ընտանիք, ունեք էթնիկ հասկացողություն եւ հայ ավանդական այդ նիստ ու կացը սովորությունը կա, եկեք իմ տուն մի օր ապրեք ու գնացեք, ես ոչ մեկին չեմ փնովել, չեմ ասել ոչ մի բան, եկեք տեսեք, գնացեք անզենասկով աչքով եւ հասկացեք, այսօր 18 թվից մինչեւ այսօր, հա, նախկին ներկա խաղալը իմ համար այդ բան չի, էլի հասկանում եք, 18 թվից մինչեւ այսօր ի՞նչ հավ տեղի ունենում իմ երկրի մեջ, հասկանում եք, խնդրել եմ, եկեք նայեք, գնացեք,
Ոչ թե ավել պակաս հիշոր բաներ գրեք կամ խոսացեք, հա։ Դուք բարձրաձայնում եք եւ արցունքում ձեր կինը մնացել է գործած։ Այո, այսօր չի, նախկիներից սկսած մինչեւ այսօր ասեմ։ Ես ունեցել եմ խնդիրներ նախկիների հետ։ Այս ներկավիճակով է ձեր կինը գործած։ Բայց նախկիների հետ կամ մարդ հիմա անունները չեմ ուզում տամ, նախագաներից բռնած, մյուսից որ հարգանքը եղե, մոտիցումը եղե, երբ որ ինքը սխալա կատարեց նախկին ղեկավարը, բայց անմիջական իմ շփումից ելնե, ինքը իր սխալը շտկել է։ Այսօր ցավն է նա, որ ներկայիս իշխանավորը, ներկայիս, չգիտեմ, այդ ղեկավարը լսելով, հանդիպելով հանդերձ թքած ունենա, հասկանա։ Լավ, պատմեք հիմա։ Հիմա իմ խնդիրը նախկինում է եղել, հիմա իմ կապված ասեմ, իմ տիկնոջ հետ կապված աշխատում է բանում, ոստիկանությունում։ Եղավ առիթ, որ ինքը աշխատում ատեղ, հետո խոսք են ասել, որ բան, ես կտրեմ իմ ձայնը, հանգիստ նստեմ, որպեսի կնոջս տան ավել պաշտոն։ Մարդն էլ կանտեղ ասում է, թե ոնց տանակ պեջան, մարդու տունն են քանդում, դուք հասկանում եք։ Ոնց թե, ուրեմն ձենս պետքա կտրեմ, կարող է մի քիչ էլ փող տակ ինձ, այդ որ ասում եք, ես ինչ որ ինձ լավ զգամ կամ ոտերս թուլանա, ես դա անցել եմ, ինչ որ տեղ բան անեմ, ձեն չհանեմ։ Ես չի հասկացա, ես թասիբ ունեմ, ես նամուս ունեմ, դո ես կյանք եմ ապրել, կյանք եմ ապրում, երեխեքին եմ դաստիարակել, էդ ի՞նչ է խոսում։ Ես հոգևորական եմ, ես արվեստի մարդ եմ, մարդկանց թվում է, որ ես հոգևորական եմ, ես իրավունք չունեմ խոսալու կամ արտահայտվելու կամ ըմբոստանալու, ոնց դու եկել ես, մտել ես իմ տունը, ինձ բռնաբարում ես, երեխուս սպանում ես, չգիտեմ, ինձ զրկում ես ամեն ինչից, ինչ ես պետք է նայեմ, որ վերևից ինքը բանը թափվում է, հա, այդ մետոն թափվում է, ժպտում է վրես, այն մյուսին կամ մի օր, երկու օր, իրեք, ու ասիք ձեռ առնում, հա, ու սենց հանգիստ։ Դրա համար դրեցին ներողություն իրենք էլ, որ ստիպում են կինս գնան դեղ աշխատանքի տեղ, որտեղ իրան հարմար է պետք է աշխատի, չմնաց, ստիպում էին, որ գնա դուրս, կանգնի, ասիք մարդ բռնի, հասկանում եք, հասկացա, արտակարգ իրավիճակ, բաներ կա, սասել գնում են, թեկուս պատերազմին, թեկուս մյուսին, բայց ստիպողական ասում ես գնա դրսում կանգնի, ինչ որ հանցագործ բռնի կամ բան։ Դու հարցրել ես իմ կինը պատրաստ է հանցագործի հետ գործ ունենալ, թե չէ։ Կապ չունի ոստիկանը, ցանկացած ոստիկան պետք է պատրաստ լինի այդ քայլերին դրոց։ Այսինքն պայմաններ են ստացել։ Հա, պայմաններ ստեղծեցին, ես էլ ասի գնա կներեք, ասի հերնել անիցած, գնա դիմում գրի, դուրս արի, ուրիշ ոչ մի բան, ես արդեն իմ երկինն եմ հասկացել, իմ նախնիների ասելիքն եմ հասկացել, որ դարեր շարունակ մեր տուն քանդողը մենք ենք, հերիքա թուրքին ասենք, կամ ասենք, գիտեք, գեր ուժեր կան, ոչ մի ուժ հայ ուժից ուժեղ չի, այդ ամենա ուժեղ ուժնա, երբ որ ազդիվ ես և մարդ առաջ դնում ես քո ազնվությունը, ասում ես ես պետք է զոր դառնամ, բայց իմ հողն ու հայրենիք ու տունը քեզ չի լինելու ստրուկ, հա, կամ էլ քեզ չի լինելու, որ ոնց ուզենաս մտնես, վարես, ցանես, հասկանում ես, և այլասեր ես, ցանկացած գազան մարդ դրա առաջ կանգնելու, ես պարզ ասեմ։ Իսկ ո՞ր այսօր նայում եք, ինչ եք տեսնում։ Այսօր նայում եմ, շատ բաց բաներ եմ տեսնում, ինձ երեք հասցրեցին այն աշճանին, որ ես իմ, ոնց որ ասած, մարմնից հոգուս դուրս եկա ու պորտ կացի, որտեղ այլի եմ ասում, ես այն մարդը չեմ, ես բոլորին դիմել եմ, ես էտիկայի նորմերը լավ եմ հասկանում, ես աշխարհն էլ լավ եմ հասկանում, երեկ էլ եմ ասել, հիմա էլ եմ ասում, եթե իրանք նախկիներ են մեղադրում, Քոչարյան, Սեր, մյուս, եթե Նիկոլ Փաշինյանը շատ ազնիվ է, հա, այտենց էլ բարձ ասեմ իրան, ազնի մաքրեմաքուր մարդ ես, հա, ուրեմ եթե մաքրեմաքուր մարդ ես, հիմա էլ եմ ասում, և բոլոր մարդիկ, ուրեմ ոնց որ ժամանակին էիր գնում կամ հիմա գնում ես, այցելում ես ինչ-որ մի տեղ, այցելի իմ տունը ես ու նայի էլ այդ մաքրեմաքուր աշխարհը, եթե չէ, ուրեմ էլ եմ ասում հիմա, եթե մտածում են նախկիները վաճառել են երկիրը, Քոչարյանը, չգիտեմ, Սերժը, մյուսը, իմ համար ոչ թե այս 5 տարիա կապիկություն են անում իրենք, ամբողջ ազգային ժողովը նայում են, ծիծաղում են, նույն Սեյրան Օհանյանին ասեմ, մյուսին, Սարին դիմել եմ ես, ասի ազգային բոլոր ժողովի դեպուտատներին դիմել եմ, բան, այսօր չի, երբ որ իրանց պետք է լինում, թող կան ասեմ, բանակի կողքին չեմ եղել, իրենց միջոցառմանը չեմ եղել, ամեն ինչ գրել եմ, այդ երկերը իրանց հասցրել եմ, չպատնեմ, ու այսօր թող կան, իրանք
երկրից պետությունից են խոսում, թողան կանգնեն իմ կողք։ Եվ Նիկոլ Փաշինյանին էլ ասում եմ, դու ինքդ վերցրա քաղաքաշինության կոմիտեի նախագանովը Արմեն Ղուլարյանն է, ահա, նախկին քաղաքաշինության հրշեջտեսչական մարմնի Գեղամ Շաբազյանը վերցրա արի, քաղաքապետովը Հայկ Մարությանն է, Սևուս Պիտագոր խաղում է, Հայկ Մարությանը վերցրա, ճարտարապետնովը եղել Արթուր Մեսչյանն եղել, վերցրա եւ երկու հետ արկիր փորձագետ, եկեք կանգնեք, այ մարդ, կանգնեք իմ տան մոտ, արա թքեք, մրեք ինձ, սպանեք, բռնապարեք, ի՞նչ եք ուզում, ո՞նց ասեմ ես, ստորացրեք ինձ, թույլ մի տվեք դուրս գամ, ես ինչքան էլ կրթություն եմ ստացել հոգևոր կամ մշակու, դա կրթություն եմ ստացել, բայց վերջի վերջո ոչ մեկին չեմ թող իմ ես անցնի, տեղն ու տեղ կա, այն իմ տան վրա են հարցակվել, օդ, իմ տան վրա, դուք տուն ունեք, թե չէ, դուք ձեր բոլոր տապահովում եք, թե մեքենաներով, թե դղյակներով, թե անվտանգությամբ, Աստված ձեր հետ սաղի նախպես, սաղ լավ զգացեք ձեզ, թե ես նեղանամ, թե ինչ-որ բան ցանկանամ, թող Աստված իմ տունը քանդի, հա, բայց ես ուզում եմ հասկանամ մի բան, աղբեր ջան, արդարություն ես ուզում, ես էլ եմ ուզում, օրենք ես ուզում, ես էլ եմ ուզում, ուզում ես լավ պետություն, անվտանգ պետություն, ես էլ եմ ցանկանում, բայց այսօր դրա համար եմ խոսում, դու դրա համար ես եք էստեղ, թե քեզ դրա համար բերել են, խոսացել են, որ խոսաս հետո դրանց հետո ինչ անես, բա արդարես ասում եմ, արի հիմա նայեմ, եմ սաղ, ժողովրդի աչքի առաջ, ժողովրդին էլ եմ դիմում, որպես հայ մարդ, ախպեր, բան չեմ, ինչ ասեմ, ես չեմ ասում, եկեք գնացեք մի օր, հա, դիմում եմ իմ առաջին, հա, վարչապետն է, որը այս վիճակը ստեղծել է հանուն արդարության, ժողովրդավար երկրի, չգիտեմ, ամեն ինչի, էլի կարգ ու կանոնի, եղբայր, արեք գնացեք, էլ ո՞նց ասեմ ձեզ, եկեք մտեք, տեսեք ու ինձ մի անգամ այդ մի ժամվա հարց ասա, լուծվեք։ Ու կանձապ Նիկոլ Փաշինյանին նամակ դիմել։ Այդ ինչ որ ասում եմ, հիմա ես խոսում եմ, Նունե ջան, կներեք, ես այն մարդը չեմ, ես էթիկայի նորմեր ունեմ, ցանկացած ժամանակ ես Քոչարյանի հետ եմ ապրել, Լևոնի հետ եմ ապրել, Սերժի հետ եմ ապրել, սա հետ անցել եմ, կյանքը գնացել է, ես իմ էթիկայի նորմերը արե գնացել եմ, եւ գիտեք ինչ, ամեն մարդը ավետարանը որ ասացի, իր գործերով է այդ գալիս, մեր ես բոլորի լավ ն էլ գիտեմ, ватն էլ գիտեմ, իմանելիքն էլ գիտեմ, հասկանում եք, ես ուղղակի ժպտում եմ այս մարդկանց ու հասկացողության մոտեցման վրա, այսօրվա անելիքն էլ գիտեմ, բա ուզում ես այս բաժակը ստեղ ադրած, այն ինչ ասեց ավետարանը, Պողոս Առաքյալն ասեց, ձեռքովս բռնեմ, աչքովս տեսնեմ, ախպեր, արեք, դուք աշխարից դիդորդներ եք բերում, որ կան գնան Արցախ, նայեն ճիշտ է թե չէ, ասի մարդ ապրում անդեղ չեք տեսնում, դիտորդ եք բերում, հիմա ես խնդրում եմ, որպես դիտորդ ձեր մասնագետներին բերեք թող տեսնեն, մի քանի օր առաջ ես ամեն ինչը կուտակվել է, մի կերպ հազիվ հասա նրան, որ Գասկի պետի տեղակալների հետ եմ խոսում, ու ասես ներվանությունից իմ եկել են, իմ հետ զրույց են անում, յանի ոչ մի բան, էլի ոնց որ մի հատ մաֆիայի նման բան եկան խոսում են, քաղաքապետարանը անցել է համալիր փորձակնություն ու բրծավ դրանով, ասի վերջացրիք, ոնց թե համալիր փորձակնություն, որ դու ասում ես, եղբայր, դու գիտակցում ես համալիր փորձակնության անցնելը ու դրա մոտեցումը, հանում եմ ցույց եմ տալիս, ասի վերջացրիք դա, ու դրանով դու որ անցել ա, դու տվել ես շինթութություն, այդ կրակն է կնգե շինթութությունը, շինթութությունը չի նշանակում, որ ինքը հանցագործություն անում, դա ո՞վ է կանխելու, տվել ես լավ ես արել, բայց հետևել ես ոնց ես տվել, կամ այդ համալի փորձակնությունը, որ անցկացրել ես, իսեր ասու, կա այնտեղ տարբեր բաներ, կա ինսոլացիա, լույս, հա, արևի լույս, դու այդ մետրաժներից գիտեք, հեչ, հանում եմ ցույց եմ տալիս, ես Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության օրենք կա, մասին գրած է, դու անցել եք սա, բա մինչև սա պետք է անցնեի նոր բան, այդ ո՞ր մեկ մասնագետն է, այսօր էլ դիմում եմ ցանկացած, այդ Լաուսապեին ունեցել իրա մասնագետներին, որը հետո խոստովանվել այլ, ասում եմ ես ալ դրած աստը, կա մետրաշ 18-20, պահել ես թե չէ, ասինք ընդում քու լեզով էլ եմ խոսում, տվել ես թույլատրություն 8.5 մետր իմ պատից հեռու լինի, դու դրել ես 4-ի վրա, այստեղից քո բանով եմ խոսում, դու
Berel este 4 metri vreo, să mă întorc în ciunca, te cei mașchi lui sunt. Pe păr, poate era să 5 metri că le la inuțiuna, iar răsunel e ca ruțiun. Metă, mi harcă, cazmă, ma, mota ora pe haruhiți un caracusi metri. Ta se cu harcă, ale gumare. Hașmina sa gânu, bez corupția, te corupția, ce ba Nicoljan, aia Ahperjan. În ce este? Voresc cu bara pașară, hosa. E sinșor, îi lasumem. Asumim, nu le-am mai duele, bara de octagor, zum, geamana, chinehațele în cheșe, et. Nahkinere, cociarian, cine mi-a zis, el ide în țahe. Iran sunt zumeri, bărnabare, iran sunt zumeri, daga hoptare, ban. Iman ce s-a vrea argel candisațe? Vor tane sunt date, este miusin, te miusin. Asim duc, e ca Kishanucean, nu zmei clasic, amen, canon adruciun, saman adruciun, vira vor ancheta, ima obiș vor pet ca se brnec tane date. Apoi nici el date la se mari în tun. Păi, e ce zani se însovorez? Ce razga în jogul ce însovorum? E psovorum, e voște inșorbani, amar, cât că nu men. Ha? Im nahninere, iet vor patmu, în are mețean, asta, în spun se turcă, lăste, vară lui bană pat punem ies. Bați se marte ce? Ba ce îmi torni voșme? Iman znu, iman tani că brna bari. Ies voci harce, ies ararațe, maspați ararela, ies vorțe, ișec. E mi mierghiri amar vorțe de împet, e echer. E tiștamu amar asel la miști pet ca pai cares. Ies pai care îmi tales, imtan masina posca, iman tani ki imar vesti. Ha? Neganum e viravorum e tul mită vec. Ies arta haite. Duc la vel ghidec ce ananciu mec. Șat banere îmi hosațe. Ies voșmichi înghere cem. Voșmechi bare ca mă cem. E visum aseți tare ca în martem, toga mecă în ce vesor. Cam din zasi tas din gaza dram, cam tas din milion povem tăve. U inche spesa are. E șahet ce învaz, e mans dacă în șahă im ietina, im petuțiune, im arvestă, im întanic na. E raf? E te lasumem hai azgin, e te martica, havel pacas banere grum, asumec e zer hântirna, zer anelicna, voragneri hântirca, hascați hoțean, mutesma hântirca, ieri for amen mechitun că mătnen, mi-at ca în hang stasnen, e scuze n-am hascanam, inci ca necduc. E sunt amen tan în tanichi, motețum în sustali, se banere ca în dega sumem, ai o șat banere ca ce masel, nu negean, bărnați în chianchiet ca vați, este în marte ce merezu, luri, anel, narele, masele, mătența, la vezi, marte se recavar, se înțeles ca se zbați, este o barsa, suntem etmi de pe vorim atale, suntem ieri chiar, eli ieri ca gădănemet, armă, film ca gădănemet, armă, are mețeană, aia asta nu vor centru, îți uștam, E tamen ce ca ai mor. Are mețean Hayastani filme ce întoar tu stai? Ai eu, ce întoar? Hayastani chiar Nu, n-ara în Herostate sună. Asincă n-are mețean Hayastani filme, că necară hanele. Ai eu, e cu azar int, vinem, ciuștevel, necarel, tasneveț, avanda, can, ha, pari, e chiar iesim șem govel, ce mi-a reclamare, iesim gorne, manum, iese sorel, năstați în tane, nu pat macam baner ne manum, grumem, șad marticuz mengani, manan toga. Ha, ես մտածում եմ ոչ միայն իմ անձի մասին, ես նաև մտածում եմ աստված որ տվել է իմ ազգիս այս հողն ու ջուրն ու այս ամեն ինչը, մտածում եմ որ ինչքան էլ ապրեմ, նա մարդ եկել է, մարդ մնամ, մարդ գնամ, իդեալ չեմ կարող լինեմ, որտեղ ամեն քայլափոխին այնքան գայթակղող բաներ կա, ես ամեն օր իմ երեխեքի հետ իմ տանը աղոտք եմ անում առ աստված, որ հեռու մնամ ամեն ինչից Բայց եթե սխալվեմ էլ, եթե բան թող ամեկ նասի, ես ներողություն կխնդրեմ էլի, հասկանում եք, ու ես ամեն ինչ է ինձ լավ ճանաչվում աշխարհի բոլոր բեմահարթակներում, ու էլ եմ ասում, ու էլ կասեմ, բոլորը դիվանագետների մյուսներին, թող իրենք իմանան, հասկանան, վաղ հարց են տալիս, այս մշակույթի գործիչը, այս հոգևորականը, որ եկել է ձեր ազգն ներկայացնել, այդ էթնիկն ներկայացնում, Մենք իրա տանել ենք եղել, մենք այս մարդուն տեսել ենք, ճանաչում ենք, որն է իրա, ասենք մեղքը, հանցագործությունը, որ սենց քանդում եք իրա տունն ու մշակույթը, եթե դուք ինքներդ քանդում եք ձեր տունն ու ձեր մշակույթը ու ձեր հայ մարդու սպանում եք, որ վերացնեք հետքերը, հա, ասենք 15 թվի կամ ասենք ձեր միջնադարի բանի, որը մարդը ներկայացնում է, մենք ի՞նչ անենք ձեզ։
Tu ce սիրում քեզ, ես ո՞նց սիրեմ քեզ, հարգելի կառավարություն, հարգելի քաղաքապետ, այդ որ ասում եմ, սա բաներին գրել եմ, չլինի Հայկ Մարությանն էլ եմ գրել ժամանակին, որ մտնեմ իր մոտ, բանին էլ եմ գրել, այն Հրաչային էլ եմ գրել, հիմա Ավինյանին էլ եմ գրել, չեն կարողանում գան, որովհետև իրանք չունեն երես, պարզ ասեմ, իրանք չունեն սենց ասած հայացք մոտեցում, որ գան, իրանք որտեղ իրան ձեռա տալիս, իրանք գնում անում են ու երևալու համար, այսօր էլ նույն պարտությունը, հիմա ձայներ են հավաքվում, վաղ պետք անտրվեն, իրանք քաղաքապետի ընտրություններն են դուքում եք ձայն տալու։ Հանգես ասած, քաղաքապետի ընտրությունը ես ոչ մեկին ձայն չունեմ տալու ու չեմ էլ տալու, հետ էլ ասեմ, Նունե ջան, ես մի անգամ ես ասեցի իմ համար հայ մարդն եմ, բանով, հա, իսկ այդ խաղերի մեջ չեմ եղել, մինչև այսօր, այդ էլ ասեմ, ես ոչ մեկի չեմ գնացել ձայն տվել։ Լևոն Տեր Պետրոսյանի օրոք նայել եմ Մայրաթոր, երբ որ իմ ձեռնադրություններ, երջանկա հիշատակ Վազգեն Առաջինի օրոք, մենք վեհարանում էինք, Նոր տարին էինք նշում, եկել եմ բարեկամի տուն, այդ օրվանից նայել եմ իր ելույթը, ես կարդում եմ մարդուն, ու ասել եմ, երկիրս գնալու է, չեմ ընդունում ես, ու մինչև այսօր այդ չընդունելով շատ բաներ գալիս եմ, բայց ես չեմ կարողանում մի անգամ, ես բանահավակեմ, ես չգիտեմ, արարող, ստեղծող մարդ եմ, ես ամեն ինչը գրել եմ այն մեծերից, ոնց որ գրել է Ջիվանին, «Խելքի հաշեցեք»։ Սայատովեն ասում էր, «Զորն անզորին կերել»։ Մահոբի Գևորգ ասում էր, «1000 միլիոն փող ունենաս, մարդ եկավ թողես կերտաս»։ Այդ մարդիկ եղել են առօրյա մի հատ կենցաղային ապրելակերպի մեջ, ասել գնացել են, ես էլ այդ մարդ եմ, չեմ կարող մի անգամիցին, նա ասում եմ, գնում եմ, ասում ով ականջ ունի, թող լսի, ով չէ գա ժամանակը, ուշ կլնի։ Ես հիմա իմ ազգին, նվիրյալներին խնդրում եմ, լուրջ իրական մտածեք, իրական մտածեք մեր հայ ազգի, մեր հայ սենց ասած հողն ու ջրի, այս Աստծո տված տարածաշրջանի մասին, մարդիկ եղեք, սիրեք, եկեք հասեք, դուք չեք պատկերացնում, մենք ինչ վտանգի ենք եկել հասել ժողովուրդ։ Հիմա կարող եք հայհոյեք, կարող եք ինչ ուզում եք ասեք, այդ ձեր խնդիրն է, ես ասի, ես էլ եմ գնում, դուք էլ եք գնալու, մտածեք, լուրջ խնդիր է, որ հասական պահ է հիմա, այն խեղճ ու կրակ Արցախի վիճակը, ես էդ էլ ասեմ, չկար մի հատ կներես այդ 18 կուսակցությունները, որ հավաքվեցին, ամեն տեղ կանչել են, բայց ես չտեսա մի հատ հասիբով մարդ իրանց մեջ, կանգներ ասել, ժողովուրդ, ինչ եղել է այս օր հասական պահ, ով կա մեր մեջ, մի հատ ճրակ տվող, լույս տվող, բերեք այս հարցերը լուծենք, հետո ինչ ենք արել, եկեք իրար հետ խոսենք, ավարտենք, լավ մարդ եմ, շփոթվել եմ, ասել եմ, հասկացա, չկա, ոնց ես նայեցի, ամեն մարդ իր անձնականն է քաշվում։ Մեծ արդյունքում ասում եմ, դրա համար ցավում եմ, այս երկիրը չի դառնա երկիր, որովհետև հիմա գնում եմ բժիշկի, ասում է ծանոթ կա, զանգի գնա, գնում եմ օրենքի մոտ, ասում է ծանոթ կա, զանգի գնա, գնում եմ դադարանի մոտ, ասում է ծանոթ կա, զանգի գնա, եթե ծանոթով քավորով մենք երկիր պետություն ենք ուզում հասկանանք, չի լինելու ժողովուրդ։ Եվ հետ էլ ասեմ, հետարքիր, որ իմ դադարանը անվտանգություն, հա, բազմիցս փաստաթղթեր եմ տվել, փոխանակ անվտանգության, ասում են ամենամեծ արժեքը մարդն է, մեկ էլ անվտանգությունը, այդ փոխանակ դա բանանի, դատավորը դրել է հաշվապահություն անում, իրանք ասում են նյութական վնաս են կրում, իսեր ասում, բա դրել է մեծ շինարարություն անում, մեծ փողեր է դրել, մեծ փողեր պետք է առնի, ում հաշվին, հիմա ես էլ հետ էլ ասի, դադավորը կարդում է տեսչական մարմնի եզրակացությունը, պատկերացրեք, այսինց, որ ամենամեծ ասելիքն է, եթե տեսչական մարմինը հրշեջը ասում է վտանգ կա, ստեղ այսօր էլ, վաղ էլ, մյուս օրն էլ, այդքան բանից հետո կարդում է իրանց լրիվ սխալները, ինքնակամը, դեռ զրոյականից պատկերացրեք, տանխա մտածված մարդիկ ուզում են ինձ սպանեն, մարդիկ ուզում են ես այս երկրից գնամ, դեռ պատլավաները փորել են, գարաժները լցրել են, սարքեցին, նոր տես այս սյունը դրած աստեղ, տունը սքանդեցին, սկսեցի բողոքել, այդ ժամանակ տեսչական մարմինը եկավ, կասեցրեց, այն պատերազմի կորոնայի ժամանակ էր, եկավ, կասեցրեց, Նունե ջան, դու գանեց, որ քաղաքապետարանը պետք է նախագիծը բան անի, ու նորից մարդիկ շուն չին տվեցին, արեցին, էլի չասեմ, ոնց ասեմ այդ մարմինը, դադավորը դա է ընդունում, դադավորը փող ընդունում,
Tata vor chin thunum lurch masna geti ban. Ezra kachu chun. Asme mete duk che khaskan ma vin avetara nasma vakanele khose. Nune jan. Փոխանակ բան անեն, բերին մասնակիցների, նրանք ուստի խոսացնեն, փաստաբանն էլ չի հասկանում, ինքնստ էլ չի հասկանում, գրել են իրենք ասում են։ Ախեր մասնակիցի պետք է խոսա, այն մասնակիցը, այս մասնակիցը։ Իսկ մնացած ես պարզ ասեմ, ընկել են իմ հետևից այն թվերից սկսած։ Նոր ձևով ինձ չեն կարողանում կպնեն, չեն կարողանում սպանեն, չեն, որովհետև ես չունեմ այդ միտունը ու իմ մշակույթնա ու բոլորի հետ եղել եմ։ Ով զանգել ասել է գնանք ստե խաչքարի բացում կարի խումբը երկի, բերել եմ, երկել ենք, պարել ենք, 30 տարի հետ խմբերիմ, ով ասել է գնանք ստե բարեգործական չեմ ուզում ասեմ, ժա ամանակին ենքան բարեգործական համեթեր եմ Արցախի բանի հետ կապված, է ցա կա իշնեմ իրատմություններ եմ արել, թե կանեմ կամաց, հասկում եմ ու այսօր ցավ եմ ապրում, տեսեք, ասելու բան չի, երեք վարդավար է, թո ուրախության պատկասնեն, ինչ կապիկություն էին անում։ Ես տրակում եմ, երկու օրակ ճնշում, հիմա լավ չեմ, սրտի մի լուրջ պրոբլեմ ունեմ, ստուգվել եմ, ընկել եմ, հիմա էլ բան, երկու օրակ մեռնում եմ։ Այդ նույն մարդիկ, որ խոսում են էթնիկից, բանից, վեր հրշեջ մեկ, այս նույն ժողովրդի վրա եմ զարմանում։ Հավաքվեի, գնայք ամեն մի դեսպանատան, առաջ կանգնեք, ախպեր, էթնիկ ազգը էս ազգը, ռուսն էլ աստեղ, հնդիկն էլ աստեղ, պարսիկն էլ, դուք չեք սպանում ես խաղաղ ժողովրդին։ Ինչ է կուզում է, այդ նույնը սարքել եք ընդեղ, գոնե հասկանային, որ այդ մարդիկ են ընդեղ նստած են սենց սոված, ծարավ, չգիտեմ, ես տրակում եմ ուղակի, ես չգիտեմ ես ազնել ինչա դարձել, ոնց որ մի փոր հացի համար նուն է ջան, ապրի ու մի հատ էլ գրոզավի կամ օպել են, անգամ էլ ասում են ան բավարար են, չի դրա մասին չու ունեցեք, ձեր բարեկեցիկ կյանք ապրեք, ժոր դուք չեք հասկանում երկիր պետություն, ինչ բան հա կամ այդ պետական հասկացողություն ունեք, այդ մոտեցում ունեք դուք, խուժան ձևերը ուզում եք, ես որտեղ օրենք եմ բարձրանում, իրանք քուչի զրույց եմ բերում իմ մոտ, ես օրենք եմ դեմ տալիս, իրանք բանը, հետո իրանց գործերը սաղեսել ասեմ, ավարտեմ նույնը ջան, դատարաններից, հարկատիրից, բանից սաղ ընդունված, իրար հետ պայմանավորված ինչ պետք անեն, սաղ պայմանավորվածություն կա, որ մենք ենք, մեր դեմ խաղ չկային, որ ասում են ինչ ուզում ես արա։ Ու ես ասպան, մի հաստումա, թե չեն կարող գնամ ուրիշ տեղ ապրեմ, կամ չեի կարողանա, կամ չեմ ունեցել։ Մենք նպատակն էլ հենց դա է։ Հենց դա է, ես միանքել եմ էլ ասել ունե ջան, ես 18 թվի իրական մտածելակերպն ու բան, իրանք եկել են ստեր, իրանք չեն եկ, իրանք վերել են։ Այս կռիվը իրանց մեջի կռիվն է, նախկիների և ներկաների կռիվն է, պարզ ասեմ։ Ամեն մարդ վախենում է իրան, հետո ինչ են արել, իրանք լավ գիտեն ինչ են արել, իրանք ձեռքերն է սենց շաղախված, հա արունի մեջ կամ բան, իրանք ուզում են ինչ-որ ձևով մաքրեն, այդ իրանց կռիվն է, սա էլ նպատակը 15 թվից սկսած, ասել են ոնց որ են Էրդողան ասեց, ես իմ նախնիների գործը, կիսատ գործը ավարտին եմ հասցնելու, բերումը ավարտին հասցնի, հիմա տարոն աշխարից ինչ մարդիկ կա կմաքրի, դարձնի առևտրական, դարձնի մուրացկան, ասի դուք եք իրար սպանել, եւ այսօր ամենամեծ հարվածն է առաքելական եկեղեցում, ասեմ ձեզ, Մեսրոպյան դպրոցը եւ հայ էթնիկ ընտանիքներ, ընտանիքն է, որ ձուլեն, հիմա սաղին դարձնեն նարկաման, կներես, ես վա մտածում եմ իմ աղջիկ երեխում ասեմ, բլույթ է այս մարդը, այս մարդը կենթանի շունչ է, ինչ պետք անես Արարածը, հա այս իրանք սաղ մտածված եկել են սրան, որ սենց բան արեցին էլի, բերեն հասնեն սրան։ Այսօր թմրամուտ։ Հիմա ուզում ա հարցինություն տամ այդ ազգային ժողովին, ուզում եք արդար լինեք։ Լսեք, 27-ի դեպքերն եք խոսում, մարդը Նայիրի Հունանյանը սաղ կենթանի, հանեք դրեք ամբիոնի վրա, եթե ունեք պլոճիկ, եթե ուզում եք ազնիվեք, թող Նայիրի Հունանյանը կանգնի ասի Վազգեն Սարգսյանը լավ մարդ չէ, Կարեն Դեմրճյանը լավ մարդ չէ, իրան կանխամտածված երկիրը ծախել են, գնում են այս բանին, դրա համար տվի սպանի, մեկ, որ հասկանանք, եթե Նիկոլն է, կառավարությունն է, չգիտեմ, պարզ բան ասում, վկաներով խոսեք, այդ սաղի տուն կարող եք գնալ, գնացիք Մամվելի տուն, գնացիք Սեյրան Օհանյանի տուն, գնացիք են Գասպարյան Բովայի տուն, դա ոնց է, իմ տուն էլ եկեք ինչ կն, դեց եմ գրել, եկեք իմ տուն էլ, ես էլ դե գողացել եմ, սարքել եմ, եկեք նայեք ինչ կլ, խնդրում եմ ձեզ, աղաչում եմ, ոնց անեմ, այդ ոնց կարելի է, սա որը տեղ առևտուր է կանում, հա, այս է իրանց խնդիրը, եւ մյուս սրան դեպքն էլ ասեմ, որ ստեղի այն մարտի դեպքերը, ուրա չեն խոսում,
Որտեղից սկսեց սրանց ամենահետաքրքիրը, որ ասում չեն թողի հայրենի ասել, մշակույթի նախարարին էլ եմ տեսել, տենց չի, Սաղին տեսել եմ, բառացի, Աննա Հակոբյանին էլ եմ տեսել, էդ էլ ասեմ, գնացել եմ, խնդրում եմ իրան, մենք իրար հետ բարեգործություն ենք անում, ասում եմ, Հակոբյան ջան, Տիկին Հակոբյան ջան, այս մշակույթիով ուրախանում եք, չէ, մենք դավույնով երեխեքին բարեգործություն ենք անում, չէ, ես խնդրում եմ քեզ, որպես բարեգործ արի մի հատ իմ տուն, այս մշակույթը քանդում են, բա ասում ա, որ գամ, մեկա բան չի փոխվելու, ասենք ծրագիրը մտածվածը, որ դուք մշակույթը պետք ա ջարդեք, սպանեք, չի փոխվելու ոչ բան, ասում եմ, խնդրում եմ, թող բան չփոխվի, գոնե որպես ծնող, որպես էս երեխեքի սենց ասած բարի մարդ կամեցող բան, արի մի հատ նայ այդ մշակույթ այդ երեխեքով ապրում է իմ տան մեջ, մի հատ նա ինչ ա կատարում, խնդրում եմ քեզ, համար տվեց, զանգեցինք էլի կապիկություն, սատեղ բան, նույնը մշակույթի նախարարություն եմ տեսել եմ, ասել եմ, ինձ ուղարկել ա գնա միանի բանի մոտ, այն ինչ են ասում, հուշարձաների պապանության նախարարի մոտ, հիմա գնացել եմ, երեք ու երեխեքն են, խոսում եմ, ասում եմ, տունդ մշակույթ ա, թե, ասում ես արդեն մշակույթ, սենց ասած ճարտու բան, մշակույթային ասում եմ օջախ ա բան ա, բա հուշարձաների պապանության ինչ-որ բան կա, ասում եմ, ես արդեն այդ մշակույթն եմ պապանող, կենդանի տաճար եմ, դու չես հասկանում, հետո տենց զանգելով էլ տենց կապեցին գնաց, խզմալյաներ ընտեղ արաբա, որ սա գիտեն ճանաչում, ու դրանից ավել եմ ներվանանում, ասում, ես ուր ենք հասել մենք, ես ինչ չարժեք, ես հատուկ ծրագիրա, ես ով որ գալիս է իշխանության, ինքը մտածում է թալանի մասին, եթե մի չխոսա իրանք պետք է հանեն գործից գցեն ընտեղ, ուրիշին կբերեն դնեն ընտեղ, է ամեն մարդ իրա կաշին է ուզում փրկի, դեն դարձել է խամու խոփան։ Նայեք, ձեր տունը քանդվում է, ուշադրություն չեն դարձնում ձեր խոսքերից էլ, ձեր կինը մնացել է գործազուրկ, բա ո՞նց եք ապրում։ Ես ասեմ, անկեղծ ասած ես ապրում եմ, հազար իսկ մի հատ ցենց ոնց որ ասած միջոցառում լինի կամ ինչ որ բարեկ կամ քույր բան, ինձ օգնեն ես ոնց որ ասած, այսինքն դու հնարավորություն ունես աշխատել ու ստեղծագործել, հա, ես ոչ մի տեղ չեմ գնում հանգստանալու, չունեմ դրա պայմանը, թողան նայեն տեսնեն որտեղ ինչեր եմ արել, ես եթե արել լինի մի հատ միջոցառման փառատոներ, միջոցառում հրավիրեն, որտեղ հարմար եմ գտնում, կարողանամ, գնում եմ, գալիս եմ, ես չունեմ այն գրոզավիկ ջիպերը, ես չունեմ երկար բարակ հողատարածներ, բիզնեսներ, բան, իմ տունն այդ են եմ կառուցել, ասեմ դրա որ նկարհանումն էլ ունեմ, հանել եմ արխիվից արդեն 92 թվականի, որց եմ իմ գերդասան տանից, ես զուսպ եմ, իմ երեխեքին ամոթ էլ ասել, ես իմ երեխեքը մինչև այսօր Չայկովսկի են սովորում, երաժշտական դպրոց, ես հերախոս չեմ իրենց առել այս բաների, նոր այս տարի ուզեցել եմ այնքան, որ բան, արդեն 12 տարեկան երեխա իմ երեխեն հերախոս չունի այս բան, ես այդտենց հոգուց էլ բաներ, ես աշխատում եմ իմ սաղ երեխեքին, ընտանիքին, ես իմ տան մեջ բարբարով եմ խոսում, և իրեն լամն էլ, վատն էլ, միշտ էլ սաղ բացատրում եմ, ես հազարից մի տեղ կարող գնամ, բարեկամ, մարեկամ, ոնց որ մի ձևի ինձ օգնում են, ես կարող ասել, ցենց ապրում եմ, ես ինձ շռայլ բաներ թույլ չեմ տվել, հասկանում եք, բեմերի վրա, որ պետք ա դուրս գամ ելույթների, մարդիկ օրական մի հատ ես իմ ինչ շքեղ բան է, ես իմ ազգային տարազով ես 40 տարի, հետ եմ կրեք կնում եմ, պարկ եմ տալիս ասում, մի ձևի ապրում ենք, մարդիկ ա օգնում են, ապրում են, բայց էդ էլ ա իմ համար վիրաբորական, էդ էլ ա ինձ սպանում, ինչի աստված ինձ տղել ա, ես կարող եմ աշխատեմ, ապրեմ, արարեմ, ես էլ ինչ ասեմ, էդ արվեստը, որ ես ասում եմ, արվեստը ազգս չի սիրում ինքը իրան լսել, ինքը օտարամոլ ա, ինքը սիրում ա այդ ռիթմ փոխես, ինքը սիրում ա չգիտեմ ինչ անես, նորի անում էդ լավ այդ իրանն ա, չէ, եղբայր, ամեն մարդ պետք ա իրա տարածաշրջանին համահունչ բարբարն էլ օգտագործի, կենցաղն էլ, տարածել, ամեն ինչ, կրթվեք, ունեցեք, հասեք միջազգային այդ հարթակներին, բացատրեք, բա մարդը պետք ա, բա քաղաքակրթությունը ի՞նչ ա, հիմա ստեղ մի հատ էլ բար կա, Նունե ջան, դրա վրա էլ եմ ծիծաղում, որ մարդիկ ուզում են արդարանալ, յանիմ քաղաքականությամբ մի զբաղվի, եղբայր, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ես ուզում եմ իմ գործով զբաղվեմ, դու ես ինձ ստիպում, հիմա որ խոսում եմ, թեկուց հայհոյում եմ, թեկուց իմ մարդկային հոգուց է գալիս ամեն ինչ, դուրս եմ եկել, դու ես ինձ հասցրել, եթե դու լավ տնտես վարես, դու ես որոշել լինես սիրով, եթե դու լավ առաջնորդ ես, դու ես որոշել լինես սիրով,
U du ches karoganum es tntesch'une vares, yes im tan mech nstas chem karoganum ararem, stegtsagorzem im yerekhayi im barekami et im hangist'e anskasnem. Yes ch'khosam, inch'a voch'kharem, inch'a ter zoryanapat'na. Voch k'lni tent, bat du es voroshe, du el nets vichak stegtsi, vor yes karoganam part'am asum, en ankam el asim ayl am asum. Du stipum es vor yes bartsrazaynem im aselik'a, du stipum es yes darnam hantsagor, du stipum es ba verevits betone tapuma martu tsitsaguma vres ara. Կամ ասին նամակա գրում, բան, ոսկե ձկնիկի են ձեռ առնում, դու բանահավաքես ազգային երկերքով, ես պետք է մնաս պարավիտ հետ ախորում, ասինք այդ երկերը, որ ծնվել է թոնրատան մեջ, հա, այն ընտանիքները, որ 5 ընտանիք գերդաստանը տեղ ապրելա, դա ախոր ես համարում, ու այս երկիրը դայան թուն, մեջ շինարար, նա այդ տենց լավ մարդ, այդ բարեգործ մարդ, նա տենց լավ մարդ, կամ հասկանում, կամ ներդրում անում, այդ ինչի՞ չեք ներդրում անում իմ հետ կապված. Իսկ մնացած Տունե ջան, ես էլ ասեմ, ես ոչ մեկի հետ խնդիր չունեմ, ես բոլորին ճանաչում եմ, ասես նայեմ ժպտում եմ, ինձ վատություն էլ են արել, նայել եմ ինգ իրա հասկացողն, ասում եմ խելքը թիմարին բավ մի արա, բայց այսօր ինչ որ ես ասում եմ ու արտահայտում եմ, դա գալիս է իմ հոգուց, դա իրանք են թույլ տվել, եթե ինչքան թույլ տան, ավելի վատ բաներ եմ անելու և ավելի շատ խայտառակ եմ անելու, իմ համար ով կուզենա բամբասը, եթե ինքը հայ է, եթե ինքը սիրում է իր երկիրը ու չգիտեմ ապրում է դրանով, ուզում է ինձ ապացուցի թողային տուն, եթե ինքը ազդվա թողա, այ մի դնայեմ եմ ստեղ ուղի ու ասում եմ վարչապետին, հա ընկեր Նիկոլ Փաշինյան ջան, երեկ էլ ասեցի, հիմա էլ ասում եմ, ուրեմ Սասուն Միքայելյանն եմ դիմում, որ եւ շատերին եւ դիմում եմ հիմա նույն այդ նվիրյատվեքին, որ զոհեք դարձնում արդարության համար, երկրապային մյուսին ուրեք, բոլորիդ կողքի է տեղել եմ կանգնած, ուրեք դուք եւ ինչի մասին եք մտածում, հա, եթե սարկովի է, բոլորի գլխին կարող են սարկեն, ոնց որ սարկեցին, սարկելով գնում են, իմ գլխին էլ կսարկեն, կտանեն, վաղեն, ոչ բան կանեն, իսկ եթե ամեն մեկը արդեն ձեր համար անձնական ինչ-որ բաներ եք ստացել ու վախին մեկ խոսա, այդ ձեր խնդիրն է, ես վախենալու ոչ մի բան չունեմ, շատ պտի ինչ անեք, սպանեք, ուրիշ վախնալու բան չէ, դրանց են կոմ ուրիշ բան չկա, վախեցնեք, համոզնեք, չկա, բայց ես ոչ մի բանի չունեմ վախնալու, միաթե լամ ասում էր Փաշինյանին, հա, ուրեմ իմ համար կամ դու արի մեր տուն կամ էլ քո այն տնտես վարելուներին ունես կառավարությունում, շեշտեցի միաթե տեսչական կոմիտեի նախագահ Արմեն Ղուլարյան, ուրեմ հրշեշտ տեսչական մարմնի առաջին Գեգամ Շաբազյան, քաղաքապետը եւ որոշ մասնագետներ կան մեր տուն, նայեն, ցանկալի կլինի, որ դուք եք գայք, մի վախեցեք, շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։